Հաճելի Եռուզեռ ու Ամենուր Մանկանճիճ Ստեփանակերտի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնի բուժանձնակազմը գիշերային հերթափոխը հանգիստ է կատարել։ Տոների անցուդարձն էլ բժիշկ Մեսրոպյանի վերահսկողության տակ է։ Ամանորի գիշերն ունեցած ծնունդների աննախադեպ թիվը բուժանձնակազմին աշխատելու երկրորդ շնչառություն է ներարկել։ Օրվա ընթացքում գրանցվել է 13 ծնունդ, նորածիններից 7-ը տղա է, 6-ը աղջիկ։ Ծնունդները եղել են առանց բարդությունների, ինչպես նորածինների, այնպես էլ նրանց մայրերի վիճակը բավարար է։ Բուժանձնակազմի կողմից նրանք գտնվում են ակտիվ հսկողության ներքո։ Նորածինների ու մայրերի առողջական վիճակը բավարար է, սենյակներում ամանորյա տոնական տրամադրությունը կարծես հետին պլան է մղված։ Մայրանալու բերկրանքը շատերի մոտ առաջին անգամ է, ոմանք էլ 4-րդ գեղեցկուհուն են լույս աշխարհ բերել։ 4-րդ երեխան, 4-րդն էլ էստեղ եմ ունեցել։ Բուժանձնակազմից շատ գոհ են, բոլորն են շատ լավն են, սաղից է շատ շնորհակալ եմ։ Իսկ նախատոնական օրերին ավելի ստույգ դեկտեմբերի 28-ից մինչև 31-ը Ստեփանակերտի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնում գրանցվել է 30 ծնունդ, կերակշռում են տղաները։ Ազատամարտիկների միության հայրենիաց պաշտպան կազմակերպության մի խումբ երիտասարդներ այցելել են ծննդատուն ու ամանորյա հաճելի անակնկալ մատուցել նորածինների մայրերին։ Սա հայրենիաց պաշտպանների ազատամարտիկների միության երիտասարդները հիվանդասենյակից հիվանդասենյակ են շտապում շնորհավորանքներով, բարեմաղթանքներով, նվերներով ու ծաղիկներով։ Մենք մայրերին նվիրել ենք փոքր երեխաների համար նախատեսված պարագաններ, այդում նաև մանկասալակ, ծաղիկներ և այլ նվերներ, և ծաղիկի հիմնական նպատակը կայանում է նրանում, որ շնորհավորենք և նրանց լույս աշխարհ գալը և մեր սիրելի մայրերի ու երեխաների նոր տարին։ Միայն մեկ օրվա ընթացքում, դեկտեմբերի 30-ից մինչև 31-ի օրվա առաջին կեսը, կենտրոնում գրանցվել է 15 ծնունդ, 8 տղա, 7 աղջիկ ծննդատան աշխատակիցներն են ոգևորությամբ փաստում։ Ծնունդների թիվը գերազանցել է վերջին մի քանի տարիների նույն ժամանակահատվածում գրանցված ցուցանիշներին։